Շարունակենք, համացանցում հայտնվել է մի տեսանյութ, որտեղ ադրբեջանցի օգտատերը ասում է, թե Արցախին սահմանամերձ Թարթարի շրջանում է, որտեղ հարյուրավոր մարդիկ են հավաքվել հանուն Ղարաբաղի ազատության։ Նրանք դրոշներով են ու Ղարաբաղը Ադրբեջան է գրությամբ պաստառներով։ Կադրերից երևում է, որ նրանց բերել են միկրոավտոբուսներով։ Հավաքվածների մեջ կան նաև անչափահասներ։ Օգտատերը ասում է, որ իրենց քայլով ուզում են ոգևորել Ադրբեջանի ամբողջ ժողովրդին։ Հիշեցնեմ, որ Նիկոլ Փաշինյանը Ստեփանակերտի վերածննդի հրապարակում հայտարարել էր, որ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Դրան ի պատասխան Ալիևը հայտարարել էր, թե Ղարաբաղը Ադրբեջան է եւ բացականչական նշան։ Արցախի նախագահի մամուլի խոսնակ Դավիթ Բաբայանը Հայլուրի թղթակցի հետ հեռախոսազրույցում մեկնաբանել է ադրբեջանցիների սահմանային ֆլեշմոբը, նշելով, որ այն հայկական մարտական դիրքերից նույնիսկ տեսանելի չի եղել, այնպես որ այդ անհաջող շոուն չէր կարող սահմանային լարվածության պատճառ դառնալ։ Սա առաջին նման նախաձեռնությունը չէ եւ վերջինը չէ։ Եթե չեն սխալվում, սա կամ 4-րդն է, կամ 5-րդ, միգուցե նաեւ 6-րդն է։ Ինչի է սա ֆլեշմոբ։ Գիտեք, տեխնիկական առումով անհնարին է, որպեսզի այն, ինչ նրանք ասում են, իրականանա։ Եվ նույն Ադրբեջանի իշխանությունները իրենք և բանակը թույլ չեն տալու, որպեսզի այդ մարդիկ ուրեմն այս նախաձեռնությունը իրականացնեն։ Պատճառը հետեւյալի մեջ է։ Դրա համար պետք է պարզապես ունենալ նույնիսկ սահմանափակ տեղեկություններ մեր սահմանի մասին։ Իսկ Արցախ-ադրբեջանական սահմանը ոչ միայն սահման է, սա փաստորեն ճակատ է, առաջնագիծ է։ Ուրեմն, որպեսզի այդ մարդիկ հատեն սահմանը, պետք է հատեն ադրբեջանական պաշտպանական գծերը, կարող է առաջի պաշտպանական գիծ լինի, երկրորդ, երրորդ, երբեմն չորրորդ եւ այլ։ Այնուհետև գան մի տարածություն, որը լրիվությամբ ականապատված է։ Այդ ականների վրա նրանք 100% պայցելին։ Հնարավոր չէ, այսինքն լայնածավալ ականազերծման աշխատանքներ կատարել։ Դրանից հետո նույնիսկ նրանք գալու են արդեն մեր ականապատված տարածքները, այսինքն նույնիսկ մեր դիրքերի մոտ չեն կարող գալ։ Պարոն Բաբայան, ճիշտ հասկացա, որ հայկական դիրքերին, հայկական դիրքերը պաշտպանող զինվորների մոտ որևէ սրանից լարվածություն, անհանգստություն եւ նման բաներ չի եղել, որտեղ դա տեսանելի էլ չի եղել անգամ։ Իհարկե, դուք լրիվությամբ ճիշտ եք, նրանք նույնիսկ չեն կարող մոտ գան, հասկացնում եք, մինչև մոտ գան, ինչպես ես նշեցի, առաջին բնակիցը պետք է անցնեն, երկրորդ, երրորդը իրենցը, հետո գան այդ ականապատված տարածքները, դրանքին եթե ինչ-որ պայթեն մեկը անցնի միջև, գալու է արդեն մեր ականապատված տարածքները, այսինքն ֆիզիկապես եւ տեխնիկապես դա հնարավոր չէ իրականացնել, եւ հենց ադրբեջանի իշխանությունը ցույց չեն տալու։ Որովհետև ոչ պիտի բացատրեն այդ մարդկանց մահը սեփական ականներից։ Կարող է, որ սա որևէ, այսպես լուրջ ձևով որևէ, այսպես լուրջ մեկնաբանություն, ինչ-որ այլ քայլեր նման ցածր որակի ֆլեշմոբը իհարկե իրենից չի ներկայացնում։ Եվ մենք պիտի ստայգն համապատասխան գնահատականության իմանանք, որ սա ոչ վերջինն է, ոչ էլ առաջինը, և լինելու են այսպիսի բաներ նաև ապագայում։